Մեր գործունեության ընթացքում մենք բավականին մրցանակներ ենք հանձնել, բայց մեր պարարվեստի աշխարհին։ Այսօր առաջին անգամ մենք ներկայացնում ենք եւ մրցանակ ենք հայտնելու մեր գոլեգաներին, այսպես ասած մեր մնացած արվեստագետներին, եւ մեծ սիրով ենք անում այս ամեն ինչը։ Եվ պետք է ասեմ, որ շատ ուրախ եմ, որ այս մրցանակը հասավ ինձ ասելու, հանձնելու ստեղծագործություն, որ նվիրված է հայրենիքին, որովհետեւ ստեղծել ստեղծագործություն նվիրված հայրենիքին շատ կարեւոր է եւ շատ պատասխանատու է։ Խնդրեմ, համեցեք։ Մրցանակը տրվում է Սոֆի Մխեյան, Հայաստանի Անչափ շնորհակալ եմ, իսկապես շատ պատասխանատու, կարևոր մի պահ, ստանալ մի մրցանակ, ասում ենք հայրենիք, Հայաստան, հայրենասիրություն, երևի թե լավագույն տարբերակներ երկի, տեսահոլովակի միջոցով ցույց տալ իմ սերը, ինչքան հպարտ եմ, որ ես հայ եմ։ Այո, անչափ շնորհակալ եմ այս մրցանակի համար։ Ես մենակ չեմ, բազմաթիվ մարդիկ, հարյուրավոր մարդիկ, մարդիկ, որ իմ կողքին են եւ սեղսեցին ինձ հետ այս երգը, տեսահոլովակը։ Շնորհակալ եմ եւ յուրաքանչյուր անգամ այս երգը կատարելով աշխարհի տարբեր մասերում այնքան եմ հպարտանում, որ ես հայ եմ ու հայ սերնդի երևի թե շարունակողն եմ։ Պարզապես կասեմ, որ ձեր ջերմությունը, ձեր ծափահարությունները եւս մեկ անգամ փաստում եմ, որ իզուր չէ, որ այս ամենը անում եմ, ու շնորհակալություն այս մրցանակի համար։ Ես հպարտ եմ, որ հայ եմ։ Հայաստան! Շնորհակալություն։